Եվ ուզում եմ ասել, որ չկա Հայաստանում հենց հիմա ընդդրությունների մասնակցող որևէ քաղաքական ուժ, որ այն առաջարկը, որը որ մենք անում ենք, կկարողանա առաջարկել։ Խոսքը գնում է երկու կողմերին ժողովրդի քվեն ստանալով, ժողովրդի կողմից լիազորվելով երկու կողմերին պարտադրել ներքաղաքական խաղաղությունը։ Չկա նման ուժ։ Ինչու չկա նման ուժ։ Ուրեմն ընդդրության այս ընդդրություններին մասնակցող հիմնականում որևէ ձևով գոնե 1-2% ունեցող, ձայն ունեցող ուժերը բաժանվում են երկու խմբի։ Առաջին խումբը սպասարկում է գործող իշխանությանը, գործող իշխանության արբանյակ ուժերը, ես ասում։ Այդ ուժերը ինչ են անում։ Նրանց հրետորաբանությունը չի տարբերվում գործող իշխանության հրետորաբանությունից, բայց ավելի սուրա, քան գործող իշխանությունը կարող է իրեն թույլ տալ։ Եթե գործող իշխանությունը ինչ-որ հարցերում կարող է մի քիչ զուսպ լինի, իրենք հայրահարը դա կասեն, ոչ մի խնդիր չկա։ Եվ իրենց գործը հետ էլ որ Նիկոլ ջան, ի՞նչ է պետք բանը սրանց, չգիտեմ, սատկացնելու համար, տապորը սուրճի սրենք, կամ պետքա մեր տապորն էլ քեզ տանք, իրենց գործը դա է։ Այսինքն այդ ուժերը որևէ ձևով համերաշխության օրակարգի մեջ դերակատար չեն հենց հիմա, ապագայում նրանց էլ կարող ենք համախմբել, բայց հենց հիմա նրանք ընդհակառակը կրակի վրա բաներ ունեն, բենզին լցնողներ են, այսպես ասած։ Երկրորդ բևեռում կան ուժեր, որոնք որ հայոյախառը ելույթներով սպասարկում են նախկին իշխանությունների բևեռին, իդեմս Ռոբերտ Քոչայանի, եւ ասում են, տես Քոչայան, եթե չստացվի, մենք կգանք այդ դերուս, մեզ կախես կախաղանի թոգը մենք կբերենք, չգիտեմ ինչ ապետ, քու հետ ենք, բան գալիս ենք հետդ մա։ Այսինքն ըստ էության էլի այն տեքստերը, որը որ չի կարող ասել անձամբ, հա, երկրորդ նախագահ կամ նրա թիմ որևէ մեկը, նրանք ասում են, նրանք սպասարկում են այս դաշտը։ Հետեւաբար այս երկու բևեռների եւ նրանց արբանյակ ուժերի կենտրոնում կա Լուսավոր Հայաստանը, որ ասում է, որ ժողովուրդ ջան, մի րոպե, մենք այս պահին գտնում ենք բոլորս խրամատի մեջ։ Ինչու ենք խրամատի մեջ, որովհետև թշնամին մտել է մեր երկիր, ասենք մեկ ամիսը կլրանա օրերս, որ մեր երկրում է թշնամին, ի 1000 զորքով մոտավորապես, եւ մենք երկրի ներսում իրար կոկորդ ենք կրծում, առանց հասկանալու, որ եթե սա շարունակվի, մենք կարող ենք ավելի մեծ կորուստներ ունենանք։ Եվ կանխատեսումը հետեւյալն է, որ եթե համերաշխության օրակարգը աջակցություն չի ստանում ժողովրդի կողմից, օրինակ իմ նկարագրած սցենարով ձայն չի հավաքվում կենտրոնական հատվածում, ուժերից որևէ մեկը հաջողության կամ կիսահաջողության ունենալու պարագայում, այն մյուս ուժը ժողովրդին հանում է փողոց։ Հետևաբար սկսում են երկում ցնցումներ, ճշնամական զորքերը, որոնք որ կուտակված են մեր երկրի տարածքում, ոչ թե սահմանի վրա, շարժում են դեպի առաջ։ Սա այն սցենարն է, որը որ մեր աչքի առաջ է։ Մենք կամ դիտակցում ենք, կանխում ենք այս սցենարը, այսինքն ներքին գզվրտոց, որի արդյունքում դժումա պետականությունը, կամ եթե չենք կանխում, սա այն է, ինչ-որ որ տեղի ունենալու, կրկնում եմ, ոչ իշխող իշխանության, ոչ իշխող ուժի ղեկավարները, ասենք Նիկոլ Փաշինյանը, ոչ նախկին իշխանության Ռոբերտ Քոչայան, Սերժ Սարգսյան, մյուս որևէ մեկը այս իմաստով չի դժվելու, նրանց թիկնապահները, նրանց պարիստներով տները նրանց պաշտպանելու են, մենք ենք դժվելու, սովորական քաղաքացիներն են դժվելու զբաղումների արդյունքում։ Մտածեք դրա մասին, բոլորը լավ տեղավորված են, պետք է մտածել մեր սովորական շարքային քաղաքացու մասին, բոլորիս մասին, եւ մտածել մեր պետությունը պահելու մասին։ Եվ այս իմաստով, որ ես ուզում եմ ասել, որ այս անայլընտրանք իրավիճակում, այս երկու կողմերի առաջարկին տպավորությունը, որ անայլընտրանք է, մենք ասում ենք, ժողովուրդ ջան, կա այլընտրանք, քվեարկեք այդ այլընտրանքի օգտին։ Հիմա սա այն օրակարգն է, ինչի մասին ես խոսեցի, այսինքն այս համերաշխության ազգային համաձայնության օրակարգն է։ Մենք մեզ հետ բերել ենք արդեն մեր նախընտրական բուկլետը, այսինքն վարչապետի թեկնածու առաջի համարը, այստեղ ծրագրերն են ներկայացված, հուսակության կենսագրությունը ես կտրամադրեմ ունենակ, բայց ուզում եմ ասել հետևյալ բանը։ Ոչ մի տեղ մարդիկ չեն լսում հարկեր ՀՆԱ հարաբերության մասին ինչ-որ տեքստեր, կամ տնտեսության, կամ առողջապահական ռեֆորմի, կամ չգիտեմ բանի, փարոս սոցիալական ծրագիր ինչպես է գործելու ապագայում, հա, մարդիկ սպասում են ունիսի 21-ին,
Եթե կողմերից օրինակ գործող իշխանությունը վերընտրվում է, մի քանի 100,000 մարդ իր ճամբրուկները հավաքելու է ու գնա։ Նախկին իշխանությունն է հանկարծ ընտրվում։ Էլի մի քանի 100,000 մարդ իր ճամբրուկները հավաքում է գնում։ Ինչ է առաջարկում գուսալ Հայաստանը, չգնալ Հայաստանից, մնալ Հայաստանում եւ այդ բարը երկու ուժերին պարտադրել ներքաղաքական հաշտություն։ Դա հնարավոր է անել գուսալ Հայաստան կուսակցության քերակերի միջոցով։ Հիմա որ մեզ հարցում են բաժերի ծրագիրը, ո՞նա ծրագրերը գրված են։ Բայց երբ որ այս ծրագրերը մենք գրում ենք, չենք պատկերացնում, որ այս աստիճանը բևեռացվելու, այս աստիճանին տեքստերը սրվելու։ Մի կողմը գոռում է, որ սայնս հետո փողոցում այդ լակոտ լուկուտները մի բան կասեն, ես էլ ձեր հետ ժողովուրդ կպատժենք դրանց, հստակ քաղաքացիական պատերազմի կոչ, հա։ Այն մյուս կողմն ասում է, բանավեճի չեմ գա դուելի կգամ ցանկացած զենքով։ Այն մյուսը ասում է, բանա, չգիտեմ, ցիրկի բանա, չեմ ուզում մտնել այդ դաշտ։ Բայց ական հայտորեն դուք ուղակի հետևեք ինչա կատարվում։ Ինչ ես ես այդ ձեր հետ ժողովուրդ կպատժենք դրանց, հստակ քաղաքացիական պատերազմի կոչ, հա։ Այն մյուս կողմն ասում է, բանավեճի չեմ գա դուելի կգամ ցանկացած զենքով։ Այն մյուսը ասում է, բանա, չգիտեմ, ցիրկի բանա, չեմ ուզում մտնել այդ դաշտ։ Բայց ական հայտորեն դուք ուղակի հետևեք ինչա կատարվում։ Ինչ ռեսուրսներ են դրվականություն, համախմբում, ընդդեմ մեր ազգային մարտարավերների, որոնք որ մենք ունենք մեր սահմանների վրա, մեր տարածաշրջանում, եւ եթե չունենանք այդ համերաշխությունն ու համախմբումը, վստահ ձեզ ասում եմ, ոչ բանակն ավերականգնվելու, ոչ տնտեսությունն ավերականգնվելու, ոչ փախստականների հարցերն են կարողանալու լուծել, ոչ ինչ որ բան են կարողանալու բանակցել ազգային մարտարավերների, որոնք որ մենք ունենք մեր սահմանների վրա, մեր տարածաշրջանում, եւ եթե չունենանք այդ համերաշխությունն ու համախմբումը, վստահ ձեզ ասում եմ, ոչ բանակն ավերականգնվելու, ոչ տնտեսությունն ավերականգնվելու, ոչ փախստականների հարցեր են կարողանալու լուծել, ոչ ինչ որ բան են կարողանալու բանակցել Միսկի խումբ աշխատեսներ, ոչ ինչ որ process-ները, որ մենք հիմա տեսնում ենք մեր մամուլում, մեր մեդիայում, թե ինչեր են խոսում մարդիկ, միանշանակ մեզ տանում են դեպի կործանում։ Հիմա խնդրում եմ պարոն Սիմոնյանը մի քանի պատմական ակնարկանի, թե ոնց է հայ Եթե ոնց է մեր ժողովուրդը պատմության ընթացքում մի շատ ցանր իրավիճակի առաջ, եւ այս ռետորաբանությունը, այս process-ները, որ մենք հիմա տեսնում ենք մեր ծրագրի պետականությունը, եթե կարելի է ասել, կարելի է թակավորությունը, բայց ամենդեր խոսքը գնում է պետականության մասին։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, գիտեք խնդիրը այն է, որ